Այդքանը։ Որքան գումար է տարվել, ինչ կասկածներ ունեք։ Կես միլիոն վարկա ձևակերպել ու աշխատավարձից տարվել է, այդքան մեծ գումար չի, բայց տարվել է։ Նույնը Իդրամապանակից Իդրամ։ Հիմա պատմեմ ամբողջը։ Բայց պատմելու բան չկա։ Բանկ, IB բանկից է տարվել։ Ոնց եք իմացել։ Ոնց եք խաբվել, էլի, ամենասկզբից, ոնց է SMS ա եկել։ Դա հարց է, խաբվել եմ, թե դա ինչ որ խաբել եմ կամ չգիտեմ դա ինչ է, դա բանկը կարա պատասխանի, որը չի պատասխանում։ Ուրեմն SMS է, SMS Mail.ru-ում եկավ այդ SMS, հա, SMS-ը չէ՞ կոչվում։ Շնորհավորեցին, որ դուք ունեք ձեր վարկը հաջողությամբ ձևակերպել է, էլի այդքան առայժմս։ Զանգում ենք բանկ, ասեցի, կես միլիոն գումար վարկ, չհաշված, որ աշխատավարձի քարտից է գողացվել գումարները, եւ այդ Իդրամ դրամապանակից։ Բանկը ասեց, ձեր նկատմամբ եղել է զերծարարություն։ Պետք է դիմեք ոստիկանություն, մենք էլ դիմենք։ Այդքանը։ Իսկ կասեցրեցին վարկը, ինչ արեցին։ Դուք հիմա վճարում եք վարկը։ Չէ, չենք վճարում, բայց ոչ էլ կասեցրել են։ Տոկոսներ է գնում։ Տոկոսները գնում է։ Ինչքան ժամանակ է այս։ Մի տարի է, մերը մի տարի է։ Դուք կարծում եք բանկերը մասնակից են դրան, թե դրանք մասնավոր խարդախներ են, որոնք քաշել են ձեզ։ Մասնավոր խարդախ, ես չգիտեմ դա ինչ է նշանակում։ Նախ առաջի անգամ եմ հանդիպում նման երևույթի հետ։ Դա մեկ անգամ իմ ամբողջ կյանքի մեջ լսել եմ, որ բանկ են թալանել, եւ հեքիաթներում եմ լսել, մեկ էլ կինոֆիլմերում։ Մեկ էլ մեր IB բանկից, հայաստանյան բանկից եմ լսել, որ բանկ են թալանում։ Քանի տուժող կա կոնկրետ այդ բանկում։ Ուրեմն ես դիմել եմ ՀԿ հասարակական պաշտպան կազմակերպություն։ Չեմ տիրապետում հստակ, բայց մոտ 300-ի։ Նույն տարբեր գումարներ են, բայց նույն ձևի է անհետացրել բանկից։ Այս ակցիաները արդեն ինչքան ժամանակ է ընթանում են, ինչ որ արդյունք կա, ինչ որ ձև պատասխանում են կամ չգիտեմ։ Չէ, առայժմս արդյունք չկա։ Կա ինչ որ կեղծ արդյունքներ, ասում է IB բանկը կոնկրետ, ասում է ձեր վարկը, որը մեր վարկը չի, բայց ինքը պարտադրում է, որ ընդունեք մեր վարկն է։ Երկարաձգեմ 5 տարով, հետո 12%-ով եկեք մուծեք։ Դա ապօրինի առաջարկ է, այսինքն հանցավոր առաջարկ է։ Տենց առաջարկ ոնց կարող անել մարդկանց կամ մի մարդու, որը չի ղեկավարել։ Այսինքն բանկը վարկը հաստատել է առանց նույնականացնելու ձեր հետ։ Չգիտեմ, բանկը մեզ չի պատասխանում, բայց եթե բանկը նույնականացներ, կեղծ վարկ եւ զերծարը չէր լինի։ Հետեւաբար բանկը ոչ մի բան չի արել։ Դա զբոսայգի է զերծարարների, որ կարող են ազատ մտնել ու զբոսնել։ Դուք հիմա դիմում եք պետական մարմիններին, այսօր էլ ազգային ժողով, ինչ ակնկալիք։ Դե դա արդեն կոնկրետ ՀԿ-ի նախագահը կդիմի, ավելի բանաձևված կասի, իսկ դժվարանամ այս պահին ձևակերպեմ։ Ես պատմեցի, ինչը որ կատարվել է իմ հետ եւ հիմնականում բոլորի հետ։ Կենտրոնական բանկը սառեցրել էր օրեր առաջ, դա ինչ էր նշանակում։ Գիտեք ինչ, նախ պետք է պատասխանեն ըստ էության, որ հասկանանք ինչ է անում։ Մենք խոսում ենք մի բանի մասին, բանկերը խոսում են այլ բանի մասին։ Մենք չենք հասկանում, բանկերը ոնց են տրամաբանում։ Իրանք ասում են ենթադրյալ զերծարարություն։ Դա ինչ է, դա կերպարանքը զերծարարը ով է вообще, ծառն է, ճյուղն է, ով է։ Չեն կարող ասել։ Բայց պետք է տա ոստիկանություն բանկը, որ հաստատվի, չէ՞։ Իր բանկի կառուցվածքից տարել են գումարը, ինքը իրավաբանական սուբյեկտ է, ճիշտ է, աղջիկ ջան։ Դե բայց դուք արդեն հաղորդում ներկայացրել եք գլխավոր դատախազություն, ճիշտ է։ Եվ Այո։ քրեական վարույթ կա նախաձեռնված, ես որքան տեղյակ եմ, քննչական կոմիտեում Բայց բանկի դեմ ենք մենք բողոքում, կներեք, որ ձեզ բանը ընդհատեցի։ Մենք բողոքում ենք բանկի դեմ։ Զերծարարի դեմ մենք չենք կարա բողոքել, որտեղ մենք չգիտենք դա առարկա է, թե դա միֆ է, Անորոշ անձ։ Ինչ որ չգիտենք այդ անձը, գուցե բանկը եկալ է գրավոր է, գրել է, չէ՞ որ ամբողջ տվյալները իր մոտ է պահպանում։ Կասկածում եք, որ այդպիսի մարդ առհասարակ գոյություն ունի։ Իհարկե, բայց եթե մի տարի է, անդադ կրկնվում է, ասում է, բան տեղ դնող չկա, դա ինչի մասն է խոսում։ Իրավաբանական քառակուսիներ կան։ Մենք անապատում չենք ապրում կամ նախդարյան համանական հասարակարգում։ Շնորհակալ։ շատ պարզ սխեմաներ ա գործում։ Mail.ru-ով այդ նամակով եք տեղեկացել, Նամակով, այո, այո, այո։ Մինչև այդ ոչ մի լինքով չեք մտել, ոչ մի կոդ չեք հատկացրել։ Դե գիտեք ոնց, ես չգիտեմ ոնց ա եղել, բայց բանկ ասում է կարող է ձեր բարեկամը, ծանոթը, մեկ այլ պարագա, ինչ-որ մի բան է գործում։ Մեջ ունեք ID ծրագիր։ Ինչ եք անում այդ ծրագրով, մի քիչ ես։ ID ծրագիրը որը նկատի ունեք։ Որ հեռախոսի մեջ ունեն, վճարումներ եք անում, այդ Չէ, Իդրամ համակարգը ունեմ ես, չգիտեմ ինչքանով կապ ունի։ Իդրամով է ձեր գումարը։ Իդրամ բանկով է ձեր գումարը գցել։ Չեն ասում, չգիտեմ, ճիշտ ասած չգիտեմ։ Լավ, շրջվենք։ Որն ազգային